Թեման շարունակենք Արտյոմ Երկանյանից, Արտյոմ կարող ենք ասել, որ հայ-հունգարական հարաբերությունները վերականգնվել են։ Կարող է տարօրինակ հնչել, բայց հայ-հունգարական հարաբերությունները ավելի քան 9 դարի պատմություն ունեն։ Դեռևս հունգարական Լասլո 4-րդ արքայի օրոք հայերը տեղափոխվում էին Հունգարիա եւ իշխանությունը դա խրախուսում էին հողատարածքներ նրանց հատկացնելով։ Այդ բարեկամական հարաբերություններին խանգարեց հայտնի միջադեպը 2004 թվականին, երբ ադրբեջանցի սպան հայ սպայի գլխատեց այդ ՆԱՏՕ-ի միջոցառման ժամանակ եւ Հունգարիայի իշխանությունները ծմահ ազատազարկման դատապարտված հանցագործին արտահանձնեցին Ադրբեջանին։ Այսինքն պարզ էր, որ դա Ադրբեջանի եւ Հունգարիայի միջեւ այդպես խոշոր գործարքի ընդհանուր շրջանակներում էր արվել, բայց հաշվի առնելով այն, որ Հունգարիայի միջազգային համբավը շատ տուժեց այդ ամենից, Բուդապեշտի իշխանությունները 3 տարի առաջ փորձեցին այդպես ցուցադրական քայլեր անել, որպեսզի փորձեն հիմք նախապատրաստել Հայաստանի հետ հարաբերությունները վերականգնելու համար։ Նախ այդ պանդեմիայի շրջանում 100 000 դեղաչափ AstraZeneca պատվաստանյութ նվիրաբերեցին Հայաստանին, այնուհետ Հունգարիայի միջնորդությամբ հաջողվեց համաձայնության գալ Ադրբեջանի հետ եւ Բաքուն 5 հայ ռազմագերիների վերադարձրեց Հայաստանին։ Հունգարիան կառավարության, այսինքն պետական բյուջեի միջոցներով վերականգնեց, վերանորոգեց Բուդապեշտի հայկական եկեղեցին եւ տրամադրեց այն Հունգարիայի հայ համայնքին։ Մի քանի անգամ, 4 անգամ ավելացվեց Հունգարիայի հայ համայնքին պետբյուջեից տրամադրվող գումարը, այսինքն նպատակաուղված ցուցադրական քայլեր էին։ Երևանում այդ բոլոր քայլերը նկատեցին, գնահատեցին, բայց ամեն դեպքում այն, ինչ մենք պետք է եւ կարող էինք եւ իրավունք ունենք ակնկալել Բուդապեշտից, այդպես էլ չտեսանք։ Ինչի մասն է խոսքը, կարծում, ինչ կարող ենք ակնկալել Հունգարիայից։ Դե առաջին հերթին Հունգարիայի իշխանությունները այդպես էլ հրապարակավ չդատապարտեցին այն, ինչ արեց Ադրբեջանը։ Կոչ չարեցին, չպահանջացին Ադրբեջանի իշխանություններից կատարել դատավաճառի պահանջը եւ որպիսի հանցագործը շարունակի իր պատիժը կրել Ադրբեջանում։ Ավելին, Բուդապեշտը որոշ դեպքերում անգամ շարունակեց հակահայկական իր դիրքորոշումը, մասնավորապես հաշված շաբաթներ առաջ, երբ Եվրամիությունում քննարկվում էր մի փաստաթուղթի ընդունում, որը պետք է դատապարտեր Ադրբեջանը Արցախում կատարված էթնիկ զտումները, որոշ տեղեկությունների համաձայն հենց Հունգարիան օգտվեց վետոյի իր իրավունքից։ Դե պարզ է, Ադրբեջանը նպատակաուղված եւ լուրջ աշխատանք է անում իրականացնում Հունգարիայում։ Հենց Ադրբեջանից է Հունգարիան գազ տանում։ Բացի այդ, հետաքրքիր է, որ Հունգարիայում վերջերս տարածում է գտել գիտական կասկածելի վարկածը, որի համաձայն հունգարացիները հերու ազգական են թուրքերի եւ ադրբեջանցիների հետ։ Հայտնի է, որ հունգարացիների նախնիները Ալթայից են եկել Եվրոպա, Ուրալից են եկել Եվրոպա, եւ ըստ այդպիսի մի վարկածի պատմական, նրանք նույն արմատները ունեն։ Դա էր պատճառը, որ Հունգարիան ակտիվ ինտեգրվեց թուրքալեզու պետությունների այդ կազմակերպությանը եւ նաեւ այդ կազմակերպության շրջանակներում եւս անուղակիորեն մասնակցում է հակահայկական որոշ նախաձեռնություններին։ Հետաքրքիր է, որ ներկայիս Հունգարիայի իշխանավորները հավանաբար իրենց այդքան հարմար չեն զգում եվրոպական ընտանիքում եւ ավելի հաճելի են իրենց զգում արևելյան տոտալիտար բռնապետների ուղեկցությամբ եւ շրջապատում։ Արդյոմ, հիմա Հունգարիան հայտարարում է, որ հյուպատոսություն է պատրաստվում բացել Երևանում, սա նշանակում է, որ դեռ լիարժեք չեն մեր դիվանագիտական հարաբերությունները։ Այդ դիվանագիտական հարաբերությունները վերականգնելու ուղղությամբ լուրջ քայլեր ձեռնարկվեցին դեռևս 2021 թվականի հունիսին, երբ մասնավոր այցով Երևան ժամանեց Հունգարիայի փոխվարչապետ Ժեն Միենը, զուտ ֆորմալ առիթ էին գտել, նա մի մասնավոր համալսարանի խորհրդի անդամ էր եւ այդ համալսարանը
Հայաստանի համալսարաններից մեկի բարեկամական հարաբերություններ ուներ, բայց պարզ է, որ եկել էր գաղտնի բանակցություններ վարելու համար։ Դրանից հետո 20 թվականի հոկտեմբերին Հայաստանի և Հունգարիայի վարչապետները հանդիպեցին Պրագայում և որոշակի պայմանավորվածություններ ունեցան, հաշված ամիսներ հետո արտգործնախարարները հայտարարեցին, որ ձեռք է բերվել համաձայնություն դիվանագիտական հարաբերությունները վերականգնելու մասին։ Եվ այս տարվա մայիսին երկիրները փոխանակվեցին դեսպաններով, բայց եւ Հունգարիայում նշանակված Հայաստանի դեսպանը եւ Երևանում նշանակված Հունգարիայի դեսպանը ոչ ռեզիդենտ դեսպաններ են, երկուսն էլ աշխատում են Թբիլիսիում։ Եվ ահա այս Հունգարիայի որոշումը Երևանում հյուպատոսություն բացելու համար, կարծում եմ, առաջին լուրջ քայլն է դիվանագիտական հարաբերությունները նոր մակարդակի բարձրացնելու համար։ Ամեն դեպքում անխուսափելի էր եւ հավանաբար անհրաժեշտ էր Հունգարիայի հետ հարաբերություններ վերականգնելը, Հայաստանի համար շատ մեծ շռայլություն կլիներ Եվրամիության անդամ պետության հետ դիվանագիտական հարաբերություն չունենալը կամ ոչ բարեկամական հարաբերություն ունենալը։ Ամեն դեպքում որքան քիչ հակառակորդ թշնամի ունես, այդքան շատ ռեսուրս ունես քաղաքական պրոցեսների վրա ազդելու։ Եվ եթե մենք երկար շարունակեինք մնալ այսպիսի նեղացվածի կեցվածքում, դա հազիվ թե մեզ օգուտ բերի։ Բայց կարևորը այն է, որպեսզի Հունգարիան հետևողական լինի իր տված խոստման մեջ եւ իսկապես այլևս իրեն թույլ չտա քայլեր, որոնք մենք իրավունք կունենանք համարել հակահայկական։ Շնորհակալություն արծա։